Կենտրոնի եթերում Էպիկենտրոնը շարունակում է աշխատանքը, ես Աթելիկ Ավետիսյանն եմ, բարի երեկո։ Արցախի նախագահն այսօր պաշտպանության նախարար Ջալալ Հարությունյանի և երկրի անվտանգության հրամկազմի մյուս պատասխանատուների հետ այցելել է Հանրապետության հարավ-արևելյան հատված։ Տեղում քննարկել ենք այն հիմնական անելիքները, որոնք պետք է զսպեն թշնամու լկտի և ագրեսիվ գործողությունները ու հասցնեն նրան անդառնալի կորուստներ։ Facebook-ի իր էջում գրել է Արայիկ Հարությունյանը, ընդգծելով, որ թե բանակը և թե աշխարազորը ամուր կանգնած են իրենց զբաղեցրած դիրքերում և հայրենիքի պաշտպանության համար հերոսական ջանքեր են գործադրում։ Փառք մեր ժողովրդի քաջազուն ավակներին, որոնց սխրանքների շնորհիվ ամուր կանգնած ենք մեր հողին, նշել է Արցախի նախագահը։ Արայիկ Հարությունյանն այսօր որոշում է կայացրել հայրենիքի պաշտպանության ու անվտանգության ապահովման գործում Արցախի Հանրապետությանը մատուցած բացառիկ ծառայությունների, ցուցաբերած քաջության ու անձնական արիության համար Արցախի պաշտպանության բանակի զորամասերի հրամանատարներ գեներալ-մայոր Կարեն Շահենի Շաքարյանին և փոխգնդապետ Հունան Նելսոնի Հայրումյանին շնորհել Արցախի հերոս բարձրագույն կոչում, հանձնելով ոսկե արծիվ շքանշաններ։ Ուղիղ 4 շաբաթ առաջ Ադրբեջանը Թուրքիայի ուղակի աջակցությամբ ռազմական ագրեսիա սանձազերծեց Արցախի նկատմամբ։ Պատերազմի 29-րդ օրը պաշտպանության բանակի ստորաբաժանումները շարունակում են հակառակորդի դիվերսիոն հետախուզական խմբերի հայտնաբերման և ոչնչացման գործողությունները։ Հրապարակվել են թշնամու հերթական ոչնչացված զրահատեխնիկան, խոցված անօթաչու թռչող սարքը, ադրբեջանական պետհամարանիշ շարով կամազը պատկերող կադրեր։ Facebook-ի իր էջում ուշագրավ գրառում է արել Արծրուն Հովանիսյանը։ Ըստ հետախուզական տվյալների, ահաբեկիչները բողոքում են, որ ադրբեջանցիները նրանցից խլում են ոչ միայն անձնագրերը, այլ նաև հեռախոսները, նշել է պաշտպանության նախարարության ներկայացուցիչը։ Պատերազմի 29-րդ օրվա օպերատիվ մարտավարական իրավիճակի վերաբերյալ Արցախի պաշտպանության բանակն այսօրվա ընթացքում տարածեց 1 հաղորդագրություն։ Նշեց, գիշերվա ընթացքում Արցախը ադրբեջանական հակամարտության գոտում պահպանվել է հարաբերական կայուն լարված իրադրություն։ Առանձին հատվածներում շարունակվել են հրետանային մենամարտեր։ Առավոտվա դրությամբ նշվում էր, որ տեղային նշանակության մարտեր են ընթանում ճակատային գծի բոլոր ուղություններում։ Պաշտպանական բանակի ստորաբաժանումները շարունակում են հակառակորդի դիվերսիոն հետախուզական խմբերի հայտնաբերման և ոչնչացման գործողությունները։ Ադրբեջանի բանակն այսօր կորցրել է նաև ԱԹՍ-ներ, խփված դրոնի կադրերը հրապարակել է պաշտպանության նախարարի խոսնակ Շուշան Ստեփանյանը։ Ֆեյսբուքյան իր էջում ուշագրավ գրառում է արել Արծրուն Հովանիսյանը։ Ըստ հետախուզական տվյալների, ահաբեկիչները բողոքում են, թե ադրբեջանցիները նրանցից խլում են ոչ միայն անձնագրերը, այլ նաև հեռախոսները։ Բոլորս հասկանում ենք, դա ինչի համար է կատարվում, գրել է պաշտպանության նախարարության ներկայացուցիչը։ Առավոտյան էլ Արծրուն Հովանիսյանը Facebook-ում լուսանկար էր հրապարակել ադրբեջանական պետհամարանիշներով կամազ ավտոմեքենայից և կատարել հետևյալ գրառումը. «Վաղ առավոտյան, թարմ ապրանք»։ Հոկտեմբերի 24-ի լույս 25-ի գիշերվա ընթացքում Ադրբեջանը շարունակել է հրետակոծել հայկական բնակավայրերը։ Հրետանի է կիրառել Մարտունու շրջանի Կարմիր շուկա, Թաղավարդ, Գիշի, Սպիտակաշեն համայնքների ու Ասկերանի շրջանի Ավետարանոց գյուղի ուղությամբ, հայտնում է Արցախի արտակարգ իրավիճակների պետական ծառայությունը։ Թշնամական ուժերը նշանառության տակ են վերցրել ոչ միայն խաղաղ բնակավայրերը, այլև այդ համայնքների հարակից տարածքները անտառներով ու գյուղատնտեսական նշանակության դաշտավայրերով։ Նշված բնակավայրերում ռազմական որևէ օբյեկտ չկա։ Քաղաքացիական շրջանում կորուստներ և տուժածներ չունենք։ Այդա Կարապետյան, Էպիկենտրոն։ Պաշտպանության բանակը փորձում է չեզոքացնել Արցախի Ավետարանոց գյուղի մատույցներում գտնվող ադրբեջանական դիվերսիոն փոքրիկ խմբի։ Արմենպրեսին ասել է Արցախի նախագահի մամուլի խոսնակ Վահրամ Պողոսյանը։ Վարչապետն ընդունել է Հայաստան ժամանած Ֆրանսիայի խորհրդարանի պատգամավորական պատվիրակությանը։ Փաշինյանը գնահատանքի խոսքեր է ասել Էմանուել Մակրոնի հասցեին, նշելով, որ նա առաջին միջազգային առաջնորդն էր, ով խոսեց ճշմարտության լեզվով, հստակ արձանագրելով, որ Ղարաբաղի դեմ ծավալված պատերազմում ներգրավված են վարձկաններ Սիրիայից և որ այս պատերազմի հիմնական հրձիկը Թուրքիան է։ Փաշինյանն ասել է, որ իրավիճակն առաջնագծում շարունակում է մնալ լարված։ Ըստ էության, Ադրբեջանը մերժում է հրադադարի հետ կապված միջազգային ջանքերը, բերելով ամենատարբեր պատճառ
ճարաբանություններ։ Այն կոմպրոմիսը, որը Հայաստանի համար ընդունելի է լինում, նույն պահից Ադրբեջանի համար դառնում է անընդունելի, ասել է վարչապետը, ավելացնելով, որ այս իրավիճակը մենք տեսել ենք բանակցային գործընթացում բավականին երկար ժամանակ։ Փաշինյանը բերել է 2011 թվականի Կազանի օրինակը, երբ Ադրբեջանը վերջին պահին հրաժարվել էր ստորագրել համաձայնեցված տեքստը, ավելի կոշտացնելով իր դիրքորոշումը։ Սկսած Մոսկվայի հայտարարությունից, նաև նախագահ Մակրոնի միջնորդությամբ ձեռք բերվեց համաձայնություն, և Ադրբեջանը շարունակաբար և հետևողական խախտում է զինադադարի, հրադադարի մասին պայմանավորվածությունները, բայց ես ուզում եմ ասել, որ այստեղ էլ շատ մեծ է, եթե ոչ վճռական, Թուրքիայի դերը, որովհետև ամեն անգամ, երբ որ քննարկումներ են գնում հրադադարի մասին, մենք Թուրքիայից արտգործնախարարի կամ նախագահի մակարդակով լսում ենք հայտարարություն, որ իրենց կարծիքով Ադրբեջանը չպետք է դադարեցնի մարտական գործողությունները. Եվ սա շատ կարևոր նրբություն է, որովհետև ըստ էության մարտական գործողությունների կարող ենք նաև ընկալել, որ մարտական գործողությունների ամենաշատը 1/3 է կառավարվում Ադրբեջանի նախագահի կողմից, որովհետև այնտեղ ներգրավված են թուրքական զինվորականներ և այնտեղ ներգրավված են ահաբեկիչներ և վարձկաններ, որոնց կառավարվում են թուրք զինվորականների կողմից, որոնք գտնվում են հենց Ադրբեջանում։ Ընդհանուր առմամբ այսքանը որպես նախապան, էլի ասեմ, որ մենք հարցի կարգավորման վերաբերյալ մեր պատկերացումները շարունակում են մնալ նույնը, մենք կարծում ենք, որ հարցը չունի ռազմական լուծում և պետք է գտնել փոխզիջումային տարբերակ, և Հայաստան ինչպես նախկինում հիմա էլ պատրաստ է փոխզիջումների, բայց այստեղ առաջ գնալու էլի եմ ասում հիմնական խոչընդոտն այն է, որ ցանկացած իրավիճակ, որ Հայաստանի համար փոխզիջումային տրամաբանության մեջ կլինի ընդունելի, նույն պահից Ադրբեջանի համար դառնում է անընդունելի, և նրանք ամեն անգամ, իհարկե Թուրքիայի աջակցությամբ, շարունակում են պահանջել ավելի, և պարզ չէ, թե որտեղ է ավարտվում նրանց պահանջների և ախորժակի սահմանը, և հետևաբար այս տրամաբանությամբ առաջին խնդիրը մնում է Լեռնային Ղարաբաղի և Լեռնային Ղարաբաղի ժողովրդի ինքնապաշտպանությունը, որպեսզի հնարավոր դառնա դիվանագիտական իսկապես փոխզիջումային լուծում։ Ֆրանսիայից ժամանած պատգամավորներն առավոտյան այցելել են ծիծեռնակաբերդ ծաղիկներ խոնարել անմար կրակի մոտ։ Պատգամավորներն անդրադարձել են Ֆրանսիայի կողմից Արցախի անկախության հնարավոր ճանաչման հարցին, հայտարարել, որ լծված են Հայաստանի ու Արցախի ժողովուրդներին օգնելու գործին։ Ֆրանսիայից Հայաստան հակամարտության գոտու ամբողջ ճշմարտությունն ու դաժանությունը սեփական աչքով տեսնելու երկու երկրների միջև հատուկ ու պատմական կապը շեշտելու համար։ Երորիայիցով մեր երկրում է ֆրանսիացի պատգամավորների 15 հոգանոց պատվիրակությունը։ Նրանք այցելել են ծիծեռնակաբերդ ծաղիկներ խոնարել անմար կրակի մոտ։ Պատվիրակության պատգամավոր Գյոմ Գազբարյանն ասում է, իրենք եկել են շեշտելու Ֆրանսիայի աջակցությունը Հայաստանին։ Դուք տեսնում եք իմ թիկունքում կանգնած պատգամավորներին, տեսնում եք մեր պատվիրակության մեծականակ լինելը։ Սա ցույց է տալիս, թե որքանով ենք մենք սատարում և Հայաստանին, և Արցախին։ Կան բազմամյա կապեր երկու երկրների միջև, ու մենք բոլորս լծված ենք հայրին օգնելու և աջակցելու գործին։ Ֆրանսիայի ազգային ժողովի պատգամավորն անդրադարձավ այս օրերի ամենակարևոր հարցին՝ Ֆրանսիայի կողմից Արցախի անկախության հնարավոր ճանաչմանը։ Անշուշտ Արցախի ճանաչման հարցն այսօր նախաձեռնությունների շարքում է։ Դրանք ազգային ժողովին են ներկայացվում տարբեր պատգամավորների կողմից, բայց բոլորս էլ գիտենք, որ սովորաբար խորհրդարանները շատ ծանր օրակարգ են ունենում, իսկ նախաձեռնություններն էլ մինչև օրակարգ մտնելը տարբեր մեխանիզմների են ենթարկվում։ Հետևաբար չեմ կարող ասել, թե Արցախի ճանաչման հարցը երբ կմտնի օրակարգ, բայց այս պահին առաջնայինը հակամարտությունը կանգնեցնելն ու հրադադարի ռեժիմին անցնելու խնդիրն է, քանի որ մարդիկ են զոհվում։ Թուրքիայի նախագահը անցնելով դիվանագիտական էթիկայի բոլոր կանոնները կասկածի տակ է դրել Էմանուել Մակրոնի հոգեկան առողջությունը։ Դրան հաջորդեց Անկարայից Ֆրանսիայի դեսպանի հետ կանչումը։ Էպիկենտրոնի դիտարկմանը, թե որն է լինելու Ֆրանսիայի հաջորդ քայլը Էրդողանի այս հայտարարությանը, պատգամավորն ասաց.
Ֆրանսիան հասկանում է, որ սա սկանդալային ձևակերպում է, եւ Ելիսեյան պալատը ցանկություն չունի սադրիչ հայտարարություններին արձագանքելու։ Մենք գերազանց հասկանում ենք, թե դա ինչի հետևանք է։ Պարզապես պարոն Մակրոնը չի հապաղում իրեն իրենց անուններով կոչել։ Ըստ պատգամավորի Էրդողանի այդ հայտարարությունը նախագահ Մակրոնի կոշտ դիրքորոշման հետևանքն է Կիպրոսի ու Արցախի դեմ տարվող թուրքական գործողություններին։ Աիդա Կարապետյան, Արման Թովմասյան, Էպիկենտրոն։ Ֆրանսիայի արտաքին գործերի նախարար Ժան-Իվ Լեդրյանը դատապարտել է Թուրքիայի առաջնորդ Ռեջեփ Թայյիփ Էրդողանի վիրավորանքները նախագահ Մակրոնի հասցեին։ Փարիզը պաշտոնական հաղորդագրություն է տարածել, նշելով, որ Ֆրանսիայի հանդեպ իրականացվող քարոշչությունը կեղծ է, զրպարտող։ Վերջին օրերին Կոֆլան Սենտ Օնորիոն քաղաքում տեղի ունեցած ահաբեկչությունից հետո թուրքական իշխանությունների կողմից դատապարտման կամ համերաշխության որևէ պաշտոնական նշանի բացակայությունից բացի ավելացավ Ֆրանսիայի դեմ ուղղված ատելության ու զրպարտության քարոզը, որը ցույց էր տալիս ատելություն սերմանել ցանկություն, ինչպես նաև ուղղակի վիրավորանքներ հանրապետության նախագահի հասցեին, արտահայտված թուրքական պետության բարձրագույն մակարդակով, ասել է Ֆրանսիայի արտաքին գործերի նախարարը։ Ֆրանսիայի խորհրդարանի պատգամավոր Վալերի Բուայեն պահանջել է Թուրքիային վռնդել ՆԱՏՕ-ից։ Էրդողանը կրկին վիրավորեց Ֆրանսիայի նախագահին. «Ես խնդրում եմ նոր ուժեղ միջոցներ ձեռնարկել Թուրքիային ՆԱՏՕ-ից հանում, Եվրամիության մուտքի համար բոլոր բանակցությունների ավարտ, տնտեսական պատժամիջոցներ»,» նշել է նա։ Եվրամիության արտաքին հարաբերությունների եւ անվտանգության քաղաքականության հարցերի բարձր ներկայացուցիչ Ժոզեփ Բորելոն անընդունելի է համարել Մակրոնի հասցեին Էրդողանի վիրավորական արտահայտությունները, կոչ են կանում Թուրքիային դադարեցնել այդ վտանգավոր արճակատումը, նշել է դիվանագետը։ Հայաստանի գլխավոր դատախազությունը փաստական տվյալներ է ձեռք բերել այն մասին, որ դեռևս օգոստոսի սկզբից Թուրքիայի զինված ուժերի հատուկ նշանակության ստորաբաժանումների մեծականակ զինծառայողներ գտնվելով Ադրբեջանի զինված ուժերում զանգվածաբար մարտական պատրաստության դասընթացներ են անցկացրել Ադրբեջանի զինված ուժերի զինծառայողների հետ։ Դասընթացները անցկացվել են հատկապես լեռնային պայմաններում մարտական գործողություններ իրականացնելու հմտությունների եւ պատրաստվածության ձեռքբերման նպատակով։ Ընդ որում անցկացվող վարժանքների դասընթացների ընթացքում Թուրքիայի զինված ուժերի ծառայողները փոխանցել են, որ առաջիկայում հարցակում պետք է իրականացվի Արցախի մարտական դիրքերի վրա։ Սեպտեմբերի 3-ից սկսած ընդհանուր զորահավաքով զորակոչվել է ադրբեջանական պահեստազորը, հանրության նապատեղեկացնելով, թե զորակոչն իրականացվում է մեկշաբաթյա զորավարժություններ անցկացնելու նպատակով, և պահեստազորը սկսել է մարտական պատրաստություն անցնել ադրբեջանի զինված ուժերի տարբեր զորամիավորումներում։ Սեպտեմբերի 21-ից, ինչպես պահեստազորի, այնպես էլ կանոնավոր բանակի զորամիավորումները տեղակայվել են ադրբեջանի և արցախի սահմանագծին մոտ գտնվող մարտական դիրքերում, և սեպտեմբերի 26-ի լույս 27-ի գիշերը հրաման են ստացել բոլոր ուղղություններով հարցակում գործ Արցախի Հանրապետության Պաշտպանության բանակի մարտական հենակետերի վրա օգտագործելով ադրբեջանական զինված ուժերում առկա բոլոր զինատեսակները։ Ընդ որում սեպտեմբերի կեսից սկսած սահմանագծի մոտ գտնվող բնակավայրերում խիտ բնակեցված ադրբեջանական բնակչության շրջանում բնակիչների այգիներում, ինչպես նաև ծառածածկ և հնարավորինս քիչ տեսանելի այլ վայրերում տեղակայվել են հրետանային համակարգեր քաղաքացիներին ներկայացնելով, թե դրանք զորավարժությունների անցկացման համար են։ Սակայն պատերազմի սկսման առաջին իսկ պահից այդ համակարգերն իրականացրել են մարտական խնդիրներ։ Ստացված փաստական տվյալների համաձայն թուրքական հատուկ նշանակության ստորաբաժանումների զինծառայողները ըստ պլանի անմիջականորեն մասնակցություն են ունեցել նաև ռազմական գործողությունների իրականացմանը։ Արցախի պաշտպանության նախարարությունն այսօր հրապարակել է հայրենիքի պաշտպանության համար մղվող մարտերում նահատակված 11 զինծառայողների անուններ։ Մինչ այս անունների հրապարակումը հայտնի էր 963 զոհի մասին, փառք և խոնարհում հայրենիքի անմահ նահատակներին։ Հայաստանը մարդու իրավունքների Եվրոպական դատարան դիմում է ներկայացրել 8 ռազմագերիների մասով, որոնց վերաբերյալ ադրբեջանական լրատվամիջոցներում հոկտեմբերի 22-ին տեսանյութ է տարածվել։ Պահանջել ենք, որպեսզի անհապաղ միջոց կիրառի Միեդը ադրբեջանի նկատմամբ, Արմենպրեսին ասել է Միեդում մեր երկրի ներկայացուցիչ Եղիշե Կիրակոսյանը։ Դատարանի ադրբեջանի կառավարությունից տեղեկություն է պահանջել ռազմագերիներից 5-ի մասով եւ ժամկետ է սահմանել մինչեւ հոկտեմբերի 29-ը։ Կարծում եմ 3 ռազմագերիների մասով եւս նույն պատասխանը կստանանք, ասել է Կիրակոսյանը։ Միացյալ Նահանգները պետք է պատժամիջոցներ սահմանի Ադրբեջանի դեմ, Թվիտերում գրել է կոնգրեսական Ֆրենկ Փալոնը։ Նա տեղեկացրել է, որ զրուցել է Հայաստանի արտաքին գործերի նախարար Զոհրաբ Մնացականյանի հետ, որը ներկայացրել է Արցախում հակամարտության մանրամասն գնահատականը։ Միացյալ Նահանգները պետք է ձեռնարկի կարևոր քայլեր, այդ թվում սահմանի պատժամիջոցներ, որպեսզի ստիպի Ադրբեջանին պահպանել հրադադարը և դադարել օգտագործել օտարերկրացի ահաբեկիչներին, ընդգծել է Ֆրենկ Փալոնը։
Ֆրանսիական Ֆիգարոին տված հարցազրույցում Իլհամ Ալիևը հայտարարել է, որ Ադրբեջանը զենք է գնում մի շարք երկրներից, այդ թվում նաև Իրանից։ Նշենք, որ ՄԱԿ-ի կողմից Իրանի դեմ զենքի արգու վաճառքի պատժամիջոցները վերջերս հանվել են, սակայն Միացյալ Նահանգների սահմանած պատժամիջոցները շարունակում են գործել։ Ամերիկագետ Սուրեն Սարգսյանը Արմենպրեսի հետ զրույցում մեկնաբանելով Ալիևի հայտարարությունը ասել է. Միացյալ Նահանգների կողմից Իրանի նկատմամբ զենքի արգու վաճառքի պատժամիջոցները չեն հանվել և ցանկացած պետության նկատմամբ կկիրառվի պատժամիջոց, որը զենք կգնի կամ կվաճառի այդ երկրին։ Ամերիկագետը դժվարացել է ասել, թե որքանով է Ալիևի հայտարարությունը սուտ կամ ճիշտ, սակայն նշել է, որ այդ հայտարարությունից հետո Ադրբեջանը մի քանի երկրների հետ խնդիրներ կունենա։ Այն երկիրը, որ զենք կգնի կամ կվաճառի Իրանին, հայտնվելու է ԱՄՆ-ի պատժամիջոցների տակ։ Ակնհայտ է, որ Ալիևը փորձում է լարումը ցնել հայ-իրանական հարաբերություններում, որը վստահ եմ, իրեն չի հաջողվի։ Կարծում եմ, որ մոտ ժամանակներս պետք է սпасել Իրանի, ինչու՞ չէ նաև Իսրայելի արձագանքներին այս հարցի կապակցությամբ։ Կարծում եմ նաև, որ ԱՄՆ-ում այս հայտարարությունը լուրջ լարվածություն կառաջացնի, եթե ոչ նախագահականի, ապա կոնգրեսի մակարդակով։ Իրանի իսլամական հեղափոխության պահապանների կորպուսը ցամաքային զորքեր, տանկեր և զրահատեխնիկա է կուտակել Խոդաֆարինի և Ջոլֆայի շրջանների այն հատվածներում, որոնք սահմանակից են Հայաստանին և Ադրբեջանին, հայտնում են Մեհեր Նյուզը և Իրնան։ Նշվում է, որ Իրանի այս որոշման պատճառը Լեռնային Ղարաբաղում ընթացող պատերազմն է։ Պարսկական Telegram ալիքները տեսանյութ են հրապարակել, որտեղ իսլամական հեղափոխության պահապանների կորպուսի զինվորականը խոսում է ցամաքային ուժերի Իմամե Զաման բրիգադը սահմանի երկայնքով տեղակայելու մասին։ Ազարիհան ևս Իրանի զինված ուժերի զինտեխնիկայի տեղափոխման մասին տեսանյութ է հրապարակել, նշելով, որ Իրանն այս գործողություններին նոր թափ է հաղորդել այն ժամանակ, երբ ահաբեկիչներ ուղարկելուց բացի Թուրքիան հայտարարել է, թե նպատակ ունի Զանգեզուրը գրավել և Հայաստան-Իրան սահմանը կտրել։ Այժմ մեկ կարևոր լուր, որը ստացանք քիչ առաջ։ Ամերիկայի Միացյալ Նահանգները Ադրբեջանի իշխանություններին դրդում է ընդունել կրակի դադարեցման պայմանավորվածությունը, որն արդեն ընդունվել է Հայաստանի կողմից։ Այս մասին CBS հեռուստաալիքին տված հարցազրույցում ասել է Միացյալ Նահանգների նախագահի ազգային անվտանգության հարցերով խորհրդական Ռոբերտ Օբրայանը։ Մենք զբաղվում ենք Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղության հաստատման հարցով։ Հայաստանն ընդունել է կրակի դադարեցման առաջարկը, իսկ Ադրբեջանը դեռ ոչ։ Մենք դրդում ենք նրանց անել, ասել է Օբրայանը։ Մեր սահմանը պահողները պետք է հանգիստ լինեն, որ եթե իրենց հետ դժբախտ պատահար տեղի ունենա, իրենց ընտանիքները ապահով ձեռքերում կլինեն։ Այս մասին նշել է Զինծառայողների ապահովագրության հիմնադրամի տնօրեն Վարուժան Ավետիքյանը։ Հիմնադրամը դիմելու է կառավարությանը, որպեսզի փոխհատուցման կարգը ավտոմատացվի և հարազատները ստիպված չլինեն դիմում ներկայացնել։ Ավետիքյանը նշել է, որ պատերազմում տուժածներին փոխհատուցում կտրամադրվի արդեն նոյեմբերից։ Հայրենիքի անվտանգությունն ապահովող զինվորների ու կամավորների կյանքն ապահովագրված է, տուժելու դեպքում նախատեսված է փոխհատուցում։ Թե ինչպես է աշխատում համակարգը, ներկայացնում է Զինծառայողների ապահովագրության հիմնադրամի տնօրենը։ Փոխհատուցումներ կատարվում են 58 միլիոն դրամից մինչև 82 միլիոն դրամ, կախված տվյալ զինծառայողի, ուրեմն զինվորական դասից, և կատարվում են 20 տարիների ընթացքում, այսինքն 20 տարի շարունակ տվյալ զինծառայողի ընտանիքը կամ տվյալ զինծառայողի մեր հոգացության ներքո է։ Սկզբում միանվագ, հետո ամսական որոշակի գումար է տրամադրվելու, որը տատանվում է 100.000-ից 300.000 դրամի միջակայքում, ովքեր են լինելու շահառուները, եթե զինծառայողը զոհվել է։ Զինծառայողի ծնողները, կինը կամ ամուսինը, ասենք ավելի ճիշտ ձևակերպեմ, և երեխաները։ Բացառիկ դեպքերում քույրը և եղբայրը, բայց հիմնականում այս երեք խմբերն են։ Մենք յուրաքանչյուրի համար առանձին հաշիվ ենք բացում, և յուրաքանչյուրը իր մասնաբաժինը մեզանից ստանում է։ Փոխհատուցման գործող կարգի համապատասխան անհրաժեշտ է դիմումի առկայություն, սակայն հիմնադրամը կառավարությանը կներկայացնի գործընթացն ավտոմատացնելու նախագիծ։ Չափազանց կարևոր է, որ մեր սահմանը պահողները ունենան այդ մտքի հանգստությունը, որ եթե իրենց հետ մի դժբախտ պատահար տեղ ունենա, իրենց ընտանիքները ապահով ձեռքերում են և ազգի ձեռքերում են, որովհետև հիմնադրամի ամբողջ գաղափարախոսությունը հենց այդ է, որ ազգը, ամբողջ ազգը բանակի կողքին կանգնած։ Ընթացող պատերազմում տուժածները կօգտվեն փոխհատուցումից արդեն նոյեմբերից սկսած։ Վաչիկ Գրիգորյան, Էպիկենտրոն։ Արցախում ապրող քաղաքացիները վստահ են, սա լինելու է վերջին պատերազմը։ Ապաստարաներում մնացած մարդիկ հավատում են, որ ինչպես հրետանու և հրթիռների դղրդացող ձայնն են լսում, այնպես էլ շատ շուտով մեր զինվորների կերտած հաղթանակի ձայնն են լսելու։ Այս մի պատերազմը շատ փիսա, մոքսաղոտա ենք խոսում, վերևախտ այդքան վախալ չենք, բայց մենք
Петти уже окончательный луц выборы в этом ми азги хамар, ми жоговорте хамар. Ересун тарма, эркухат хайрина кампатеразма шат шата. Гетнум чек, если им гетнум. Мер жоговорте пинден. Зибор нерин похансум гор пинт манам. Хуйсов хавато манам, бор хахтелунг. Պաշտպանության բանակը ներկայացրել է հերոսական նոր դրվագներ ռազմաճակատից։ Թշնամու մեծաթիվ ուժեր ջախջախելու համար գնդապետ Արշավիր Ղուլյանը ներկայացվել է մարտական խաչ առաջին աստիճանի շքանշանի։ Նույնատիպ պետական պարգևի է ներկայացվել նաև փոխգնդապետ Մանուկ Մելքոնյանը, հյուրային ուժերի բնագեծերը հարավ-արևելյան ուղղությամբ հերոսաբար պաշտպանելու համար։ Հակառակորդի կրակի տակ շտապ օգնության մեքենայով վիրավոր զինծառայողների տարհանումն իրականացնելու համար պայմանագրային Կարեն Փաթյանը ներկայացվել է արիության համար մեդալի։ Թշնամու 30-ի կրակային դիրքը հրետանային դիտակետեր և շարասյուներ ոչնչացնելու համար ավակ սերժանտ ավակ Մինասյանը, շարքային Սմբատ Առաքելյանը, սերժանտներ Մհեր Աղաջանյանը, Սամվել Լալաբեկյանը և կրտսեր սերժանտ Սևակ Մարկարյանը Հանրապետության նախագահի կողմից կպարգևատրվեն մարտական ծառայություն մեդալներով։ Արցախի հյուսիսարևելյան հատվածի պաշտպանության ժամանակ հոկտեմբերի 19-ին զոհված կամավորական Սևակ Մնացականյանը նախքան նահատակվել է Մարտի դաշտի տեսաուղերձ էր հղել։ Նա կոչ էր արել օրհասական այս պահին մոբիլիզացնել բոլոր ուժերը հանուն հայրենիքի պաշտպանության և հաղթանակի։ Սևակը հիմնել էր ՇՎԱԿ ազգային մարտարվեստի ֆեդերացիան, նպատակ ունենալով այդ մարտարվեստը զարգացնել մեր երկրում։ Հերոսի տեսաուղերձը ավելի ուշ հրապարակել է նրա եղբայրը։ Սա մեր ամենակարևոր մարտից մեկն է, որ մենք իրավունք չունենք պարտվելու։ Մենք իրավունք չունենք խնայել ռեսուրսներ։ Մենք իրավունք չունենք ափսոսալու։ Մենք իրավունք չունենք մեզ պահելու ինչ-որ բան։ Ոչ ժամանակ, ոչ առողջություն, ոչ կյանք։ Ոչ միայն մեր, այլ նաև մեր հարազատներին։ Որովհետև սրանից է կախված մեր ազգի լինելությունը։ Եթե դուք պատրաստ եք վաղը մյուս օր պատերազմ վարել Երևանի մատուցներում, ուրեմն կարող եք չտեսնելու, չլսելու տալ այն, ինչ որ հիմա այստեղ ասվում է։ Սա մեր գոյության մեր գոյամարտի, մեր հայրենական պատերազմի ամենակարևոր և եզրափակիչ մասը պետք է լինի։ Հակառակ դեպքում մենք օգնել ենք ամեն ինչ, ինչ որ մենք ունենք, ինչ որ մենք փոխանցել ենք, ինչ որ մենք օգնել իրավունք չունենք։ Այս պատերազմը դեմ չի կռվում իրան Ադրբեջան, այս պատերազմը դեմ կռվում են բոլոր այդ ուժերը, ում համար անընդունելի է ստացվում հայտեսակի գործում։ Հետևաբար մենք պետք է ներդնենք մեր բոլոր ուժերը, ամեն ինչ, ինչ որ ունենք ռազմիդաշտում։ Ինչ որ մենք ունենք, ինչ որ կարող ենք տալ, պետք է տանք առավելագույնը, որովհետև առավելագույնը տալու դեպքում մենք կարող ենք ձեռք բերել հաղթանակ։ Սահմանը պահող զինվորներն Արցախում մարտերի ընթացքում նաև մկրտվում են։ Արցախի տեղեկատվական շտաբը տեսանյութ է հրապարակել։ Ալելույա, ալելույա, ալելույա։ Վարդան, ծառա Հիսուսի Քրիստոսի եկյալ հրախայութենեի մկրտություն։ Մկրտի հանուն հոր և որդվո և օգնույն սրբով։ Գնյալ արյան բն Քրիստոսի ծառայութենե մեղած։ Այս անուն ժողը Հիսուս Քրիստոսի անունով
Ձեր ճակատին է դրոշվում երկնավոր անյութական պարգևների կնիք թող լինի։ Այս կնիքը Հիսուս Քրիստոսի անունով թող լուսավորի ձեր աչքերը, որպեսզի երբեք մահ չտեսնեք։ Հրկյա, ազատյա, հերևելի եւ աներևույթ թշնամիած, արժանավորյա գոհությամբ փառավորել։ Ամենայն հայոց կաթողիկոսը հերթական ուղերձն է հղել հայ ժողովրդին, կոչ անելով համախմբել բոլոր ուժերը հանուն արցախահայության ազատ ու անկախ կյանքի։ Քաջերի սերունդները քաջեր են, հայտարարել է Գարեգին II-ը, ամրագրելով, որ այսօր այդ քաջերի նոր սերունդն է հերոսանում նույն ոգով եւ նախնյաց լուսավար օրինակով։ Վեհապար հայրապետը դիմել է նաեւ հոգեվոր սպասավորներին եւ բանակի գնդերեցներին, պատգամելով քաջարելեր, ոգեշնչել եւ աղոթքով զորացնել հայրենիքի պաշտպանության համար պայքարող մեր զինվորներին։ Սիրելի զավակներ մեր, այս վճռական պահին մեր կոչն ենք ուղում ձեզ։ Քաջաբար ելեք հայրենիքի ու ազգի պաշտպանության նվիրական պայքարի։ Կանգնեք սահմանագծում մարտնչող մեր քաջորդիների կողքին, որպեսի պարտության մատնենք նենք թշնամուն, խորտակենք նրա չար մտադրությունները եւ առավել հզորացնենք հայրենի մեր երկիրը, մեր պետականությունը։ Այսօր առավել քան երբևէ մեզ համար հրամայական է համազգային մեր միասնականությունն ու համերաշխությունը, որպեսի մեր զավակած անզնուրաց քաջությունը պսակվի հաղթական ավարտով, խնայելով մարդկային թանկ կյանքեր։ Մեր արիությամբ, մեր կյանքով ու գործով արժանի լինենք մեր հերոս զավակներին, նրանց փառապանց ոգուն եւ անմահ սխրանքին։ Հայրական մեր պատգամն ենք ուղում նաեւ հոգեվոր սպասավորներին, հայոց բանակի գնդերեցներին, քաջալերելու եւ ոգեշնչելու ազգի զավակներին հայրենյաց պաշտպանության պայքարում, հավատքով զորացնելու մեր ժողովրդին եւ աղոթքու ջանք բերելու մեր ընդհանուր հաղթանակին։ Արդ, ազգովի, մեկ սիրտ եւ մեկ հոգի դարձած, միաբան եւ համախումբ կերտենք հերթական հաղթանակը մեր նորագույն պատմության։ Միջազգային ահաբեկչության որջ դարձած Ադրբեջանը հերթական անհաջող աճպարարությամբ է աչքի ընկել, կրկին փորձելով մոլորեցնել սեփական ժողովրդին։ Բաքվում տերրորիզմի վտանգի վերաբերյալ Միացյալ Նահանգների դեսպանատան նախազգուշացումը Ալիևի ագիտպրոպը փորձել է կապել հայերի հետ։ Զինուժի մեր գործընկերները հերթական անգամ պատրել են ադրբեջանական քարոշչամեքենայի թշվառ դեմքը։ Ադրբեջանում Միացյալ Նահանգների դեսպանատունը այսօր ահազանգեց Բաքվում ահաբեկչական հավանական հարձակումների մասին։ Դեսպանատան տարածած հայտարարության համաձայն, ամերիկյան դիվանագիտական ներկայացության ստույգ տեղեկություններով Միացյալ Նահանգների քաղաքացիներին ու այլ օտարերկրացիների համար առկա է վտանգ ահաբեկչական հարձակումների եւ առևանգումների ենթարկվելու JW Marriott Upshur-ում եւ այլ հյուրանոցներում։ Դեսպանատունը հորդորել է Ամերիկայի Միացյալ Նահանգների քաղաքացիներին զգուշություն եւ զգոնություն հանդես բերել այն վայրերում, որտեղ ավանդաբար հավաքվում են օտարերկրացիները, նաեւ խուսափել մարդկանց կուտակումներից, ուշադրություն չգրավել հետևերելի ընդցումներին։ Այս ահազանգում, ինչպես տեսանք, ոչ մի բառ չկա հայերի մասին, բայց քանի որ Ադրբեջանի իշխանության եւ դրա հրահանգները սրբոր են կատարվել հատվամիջոցների աչքին, ամենուր հայերի ուրվականն են երևում եւ ոչ մի չարանեկ դիտավորություն առանց հայերի չի կարող տեղի ունենալ։ Ադրբեջանական մամուլը խոշոր տարրով վերնագրեր սփռեց համացանցով մեկ, իբր թե հայերը Բաքվում ահաբեկչական գործողություն են ծրագրում։ Պարզվում է, այս հայտարարությունը երկրորդում է Ադրբեջանի պետական անվտանգության ծառայության ունեցած տեղեկություններին, թե իբր հայկական հատուկ ծառայությունները հայկական բանակի իբր անհաջողությունները փորձում են փոխհատուցել ադրբեջանական խոշոր քաղաքներում, մարդկանց հավաքավայրերում, հասարակական տրանսպորտում ահաբեկչական սադրիչ եւ խափանար գործողություններով, դրանով իսկ կրկնելով, ի դեպ, այս մասը հատկապես ցավեշտական ցինիզմ է։ Մեջբերում եմ 1980-ից 90-ական թվականներին ահաբեկչական նենգ եւ անմարդկային գործողությունները Բաքվի եւ այլ խոշոր բնակավայրերի անմեղ բնակչության դեմ, եւ սա դեռ ամենը չէ։ Սեփական հանրության բանականությունը մտագնելու միտված այս կեղծարարության ճաշին որպես աղանդեր, Բաքվի միապետի քարոշչամեքենան փորձել է ամեն դեպքում մի ուրախ լուր հաղորդել իր հպատակներին եւ ներկայացնել կադրեր հայկական ռազմական ինքնաթիռի խոցումից, բայց ավաղ Ադրբեջանի մեդիա աշխարհի հնամունտությունն այս անգամ էլ բարձության վրա չէր։ Կարող են գոնե համակարգչային ծրագրով աղավաղել 2005 թվականի Միացյալ Նահանգների ավիաշոուի ընթացքում տեղի ունեցած ավիաթարի կադրերը, որպեսի վարկյանների ընթացքում չբացահայտվեր պարզունակեղծարարությունը։ Հիմա մնում է ավելի մեծ սուտ մոգոնեն, թե ինչպես իրենց հզոր հակաօթայինները հաջողացրել են խոցել ինքնաթիռ Արցախի երկնքում, որը ոչ ավել ոչ պակաս իր թռիչքը ավարտել է 15 տարի առաջ Օվկիանոսին մյուս ափին։ This is fake news.
Absolutely. Ռուսաստանից Հայաստան է բերվել հումանիտար օգնության խոշոր խմբականակ։ Իլ 76 ինքնաթիռը բերել է դեղորայք, շտապօգնության ավտոմեքենաներ, սարքավորումներ եւ այլ ամպրանքներ, որոնք անհրաժեշտ են հայ բժիշկներին եւ Լեռնային Ղարաբաղի բնակչությանը։ Օգնությունը հավաքվել է Ռուսաստանի հայ համայնքի ջանքերով։ Ըստ Սպուտնիկ Արմենիայի ռազմական գործողությունների գրեթե 1 ամսվա ընթացքում այլ երկրներից Հայաստանը բերվել մոտ 1000 տոննա մարդասիրական օգնություն։ Արցախի անռազմաճակատում չդադարող պատերազմին զուգահեռ պայքարը շարունակվում է նաև Սփյուռքում։ Լիտվայի հայ համայնքի ներկայացուցիչները Հայաստանի եւ Արցախի դրոշներով Արցախը Հայաստան է, Հայաստանը խաղաղություն է ուզում վանկարկումներով ոդքով անցել են Վիլնյուսի տարբեր փողոցներով, ահազանգելով Արցախի ժողովրդի նկատմամբ թուրք-ադրբեջանական վայրագությունների մասին։ Ցույցի մասնակիցները Եվրոպայի խոշոր տերություններից պահանջել են բացել աչքերը եւ ականջները, խոսել ու դատապարտել Ալիևի եւ Էրդողանի ցեղասպան գործողությունները։ Երեք Հայաստանում կատարվել է 4790 թեստավորում, որից հաստատվել է կորոնավիրուսի 2314 նոր դեպք, կա 207 առողջացած, մահացել է 23 պացիենտ, որոնք բոլորն ունեցել են ուղեկցող քրոնիկական հիվանդություններ։ Այսպիսով հոկտեմբերի 25-ի ժամը 11-ի դրությամբ մեր երկրում հաստատվել է COVID-19-ի ընդհանուր 77837 դեպք, որոնցից 50908 առողջացած, 1180-ը մահվան ելքով։ Փաստացի բուժում է ստանում 25412 պացիենտ։ Այսքանը այս թողարկմանը, խաղաղություն եմ մաղթում, հաղթելու ենք։